Եվ ռատեսի երգի մրցույթը ինձ համար երազանք նպատակ է, արդեն տարիներ շարունակ։ Պատրաստի երգ դեռևս չունեի, բայց որ պետք է մասնակցեի, դա հաստատ որոշված էր։ Երգն ու թատրոնը ինձ համար դրանք իրարից չզատվող երկու մասնագիտություններ են, որովհետև մանկուց երազել եմ դառնալ երգող դերասան ու մինչև հիմա էլ դրանք չեմ զատում իրարից։ Հիմա սովորում եմ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, ինչպես նաև արդեն սկսել եմ խաղալ Երևանի պետական կամերային թատրոնում։ Արդեն 13 տարի է, ինչ Եվրատեսիլ երգի մրցույթի մոլի երկրպագու եմ ու հետևում եմ բոլոր ֆան կլաբերին ու տարբեր երկրների ֆանատների հետ եմ շփվում, հենց երգս էլ կապում եմ իմ երազանքի հետ Եվրատեսիլի բեմում հայտնվելու, քանի որ երգը կոչվում է The Voice, կարծում եմ, որ յուրաքանչյուրիս մտքում էլ կա մի ձայն, որը մեզ տանելու է դեպի մեր երազանքը, ուղղակի պետք է գտնել և հետևել այդ ձայնին, ու հուսով եմ, որ իմ երգի միջոցով և իմ ձայնի միջոցով ես կհասնեմ իմ երազանքին ու կհայտնվեմ Եվրատեսիլի բեմում։ And me.